Ազգային անվտանգությունը սկսվում է սահմանից ու այն հսկողներից, երբ սահմանը հզոր է թիկունք Նամուր, ներսում խաղաղ է։ Ու հենց այդպիսի մի խաղաղություն էլ այս կենտրոնում է տարածված։ Սահման Նամուր պահող տղաներին ոչինչ չի կարող ծնկի բերել։ Դրա վառապացույցը զինվորի վերականգնողական կենտրոնում բուժում ստացող տղաների անկոտրում կամքն է։ Ոմանք արդեն վերադարձել են տուն ու աշխատանք գտել։ Սահմանի անվտանգության երաշխավորներին աշխատանքի առաջարկ է արել ներսում անվտանգության երաշխավորը։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը հայտարարել է պատրաստ է աշխատանքի ընդունել տղաներին և ծառայությունում և ֆուտբոլի ֆեդերացիայում, ովքեր կարող են դիմել հարցին, Վանեցյանը հստակեցրել է, կհանձնարարի իր օգնականին զբաղվել այս հարցով։ Պաշտպանության նախարարությունում առողջական խնդիրներից որոշակի ելնելով չեն կարող շարունակել, բայց շարունակել ազգային անվտանգության ծառայությունում իրենց համար էլի շատ հետաքրքիր կլինի և ոգևորող։ Արթուր Վանեցյանը խոստովանել է կենտրոնի մասին շատ էր լսել, բայց եկել է աչքով տեսնի։ Բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը նրան ուղեկցել է ներկայացրել կենտրոնը գեր ժամանակակից սարքերի առավելություններն ու տղաների պատմությունը։ Հոսպիտալում եմ տեսել առաջին անգամ, ինքը իրան շնչում էր, որ պաշտպանությունն անհնար բան է, մարդիկ իրան մասնակցել։ Եվ թեմայից դուրս, ինչու է Վանեցյանն ուզում փոխել ծառայության աշխատակիցների համազգեստը։ Նա պնդում է արդեն 50 տարի նույն համազգեստն են կրում ու դրա հետ ասոցացվում է սովետական խստությունը։ Իր կրած պիջակը նմուշ է։ Առաջնահերթ փոփոխությունը իրականացվելու է սահմանապազորքերի հսկի ճանցագրային կետերի մեր զինծառայողների համազգեստները, որովհետև Հայաստանի Հանրապետություն եկող զբոսաշրջիկները, օտար երկրի քաղաքացիները, ինչու՞ չէ մեր քաղաքացիները առաջինում հետ շփվում են սահմանին, դա սահմանապահ զորքերի աշխատակիցներն են, եւ սահմանապահ զորքերի աշխատակիցները այն զինվորական համազգեստով խիստ շատ, ասենք, փողկապով եւ այլն են, հին հատկապես օտար երկրացիների համար հիշեցնում են հին խորթային տարիները։ Արթուր Վանեցյանը հերքում է լուրերը, թե ազգային անվտանգության ծառայությունը վատնում է պետբյուջեի փողերը, ասում է, որևէ ավելորդ ծախս բյուջեն չի կրի, դիզայներ հատուկ չունեն ու ծախսելու են նախատեսված չափով։ Ազգային անվտանգության ծառայության շուրջ վերջին օրերին քննարկումները մամուլում շատ են։ Խորթարանի ընդդիմադիր թևը պահանջում է ազգային անվտանգության ծառայությունն ու իրավապահ մարմինը դուրս բերել վարչապետի ենթակայությունից ու կցել ազգային ժողովին։ Վանեցյանն ասում է, թող օրենքի պահանջը գործի միայն, ինքը կենթարկվի։ Ես ենթարկում ցանկացած քաղաքական որոշման։ Եթե կլինի քաղաքական որոշում եւ կորոշվի, որ ազգային անվտանգության ծառայությունը պետք է դառնա նախարարություն, իհարկե ես պարտավոր եմ ենթարկվել այդ որոշմանը։ Խոսելով Երևան հիմնադրամի մասին, Վանեցյանը վստահեցրեց, վատնված գումարը 1 միլիարդ 807 միլիոն դրամը վերականգնվել է բյուջե։ Վանեցյանն ասել է, որ առաջիկայում հայտարարություն կտարածեն երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ու նրա ընտանիքի ունեցվածքի վերաբերյալ։ Քրեական գործը հարուցված է, իրականացվում է քննություն։ Մանրամասներն առաջիկայում։ Հարցու պատասխանից հետո Վանեցյանը վերադարձել է կենտրոն ու ճաշել տղաների հետ։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։